Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն դադարեցրել է ասպիրանտներին և երիտասարդ հայցորդներին հատկացված 18 դրամաշնորի ֆինանսավորումը։ Երիտասարդ գիտաշխատողներն ամենամյա հաշվետվությունները թերի են ներկայացրել, սահմանված պահանջները չեն կատարել։ 18 հայտերից 14-ը դրանք առաջի կուրսի ուսանողներ էին, որ հիմա արդեն երկրորդ կուրսի, որոնք պայման էր, որպեսզի անգլերենի TOEFL 79-ը աբահովեն։ Մնացած 4-ը երկրորդ տարվա երկրորդ ենթածրագրի շահառուներ էին, որոնց հոդվածների պահանջներ։ Անգլերենի իմացության պահանջ կա նաև ասպիրանտուրա ընդունվելիս, ասում է Մովսիսյանը։ Կոմիտեն մեկ տարվա ընթացքում հնարավորություն է տալիս երիտասարդ գիտաշխատողին ցուցանիշները բարելավել ու շարունակել ֆինանսավորվել։ Իսկ ինչ վերաբերում է երկրորդ ենթածրագրի շահառուներին, ապա ակնկալվող վերջնարդյունքում նրանք պարտավորված են երկու գիտական հոդված տպագրել բարձր ազդեցության ամսագրերում։ Կոմիտեի տեխնիկական պահանջներն, ասում են, անտեսվել են։ 14 հոգուց, որոնք անգլերենի պատճառով ֆինանսավորումը դատարեցվել է, կարծեմ միայն 4-ն են, որոնք որ քննությունը տվել են եւ ցածր միավոր են ստացել։ Այն մյուսները նույնիսկ չեն էլ տվել քննությունը։ Իրանք հավանաբար գիտեն շատ լավ անգլերեն, հավանաբար եթե ուշադիր լինեին պայմանագրին եւ պայմաններին եւ գնային քննությունը տային, հավանաբար կշարունակվեր ֆինանսավորումը։ Ասպիրանտների և երիտասարդ հայցորդների ծրագիրը փոփոխված տարբերակով 2020 թվականից է իրագործվում։ Շահառուներն ամեն ամիս 150 000 դրամ աշխատավարձ են ստանում, ևս 50 000 դրամ գիտական ղեկավարի համար է նախատեսված։ Բացի այդ, տարեկան 800 000 դրամ էլ տրամադրվում է գործուղումներին ու այլ ծախսերին։ Դրամաշնորների կասեցումներ ամեն տարի են լինում, ասում է Մովսիսյանը, բայց այս անգամ թվերը մտահոգիչ են։ Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեում հորդորում են մրցույթի պահանջներին լուրջ մոտենալ։ Այս մրցույթը մեր համար շատ կարևոր է։ Ասպիրանտների և երիտասարդ հայցորդների ծրագիրը դա կարելի ասել մեր համակարգի պորտալն է, մեր հիմնական սնուցման աղբյուրն է երիտասարդ կադրերով, և մենք շատ մտահոգված ենք ցանկացած հայտ ֆինանսավորումը դատարեցնելով, և մենք մեր կողմից նույնպես պետք է լինենք մի քիչ ճգուն, անենք քայլեր, որպեսզի այսպիսի մեծ թվեր չլինեն։ Առաջիկայում մտադիր են մրցույթի պայմաններում որոշ փոփոխություններ անել ու ֆինանսավորման ավելի ճկուն մեխանիզմներ կիրառել, բայց միջև այդ հորդորում են չհիասթափվել ու ծրագրին հաջորդ տարի դիմել։ Եթե իրանք անգլերենը այս տարվա ընթացքում ֆինանսավորում չստանալով բարելավեն, ունենան հոդվածների պահանջը, իրանք շանս ունեն 1 տարով այս ծրագրին նորից դիմելու։ 1 տարի ստացել են, 1 տարի դատարեցվել է, եւս 1 տարի շանս ունեն դիմելու։ Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն ավելի քան 20 դրամաշնորային ծրագիր է իրականացնում, բոլորում պարտադիր է երիտասարդների ներգրավումը, այդպես փորձում են նրանց գիտության մեջ պահել։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։